Քաղաքի ճիշտ կենտրոնում զանգակ գրախանութի մուտքի դիմաց կախված զանգը կարելի է հնչեցնել միայն գիրք գնելուց հետո։ Ներս մտնելիս պետք է ուշադիր լինել չմոլորվելու համար։ Գրքերն ու միջանցքներն այստեղ շատ են։ Գրատան առաջին հարկը մանուկների համար է, երկրորդ հարկում սրահից սրահ ձգվող գրապահարաններն են։ Դասական գրողներից մինչև ժամանակակից գրականություն։ Գրատան տնօրեն Արմեն Գասպարյանը նշեց, զանգակը հասարակ գրախանութ չէ։ Այստեղ հնարավորություն ունենք, որպեսզի գրքերը վերցնեն, ընտրեն գրքերը, համակարգչով նստեն, աշխատեն, եւ իհարկե հանդիպումների համար ունենք առանձին սրահ նախատեսած, որտեղ կունենան գրքերի պրեզենտացիաներ, workshop-եր տարբեր եւ այլն։ Այստեղ կարելի է գտնել ցանկացած ժանրի գիրք, նստել հարմարավետ պատուհանագոգին ու ընթերցել։ Հարմարավետ է, ոնց որ տնային միջավայրում լինես։ Այստեղ կարելի է նաև նստել, կարդալ այդ գիրքը եւ եթե պետք է աշխատել։ Հարմարավետ դիզայն, բացօթյա պատշգամբ, բազմաժանր գրքեր։ Զանգագրատանը լինելու են գրքի քննարկումներ, ցուցադրություններ եւ հանդիպումներ գրողների հետ։ Ավետիս Հարությունյան, Ալբերտ Գալստյան, ժամը լրատվական